Paylus kurier rehberler padayı gazek. Yete tezi hartnem vor ais mer khmelik churin inch okutneragan. Yete meg chur khme sovoragan. Inch koktvi arogchutyan hamar zarav gahaketsne. Yeregamnere gamakrevin arogchabahagan oren. Arans çürük yank çıga. Çürük yank ayu ekbaranto. Ayu, ayu, svetsav. Çürüğün pazmativ okutneregan, vısta. Yete dagavin aritdam, dagavin şat paner gayliye vor ısvi. Ayz disagi çürer vor, hınvelik çürer vor, samaratsi gine yegav, vorbesi arne yev hame. Payt, der İsus, ուշադրությունը դարբեր տեսակի ճուրիմը դարձուց ասա որ ուրիշ տեսակ ճուրմը կա դերևս ուրիշ վաճառանշի մասին գարձեց սամարացին ուրիշ մարկա ճուրմը գարձեց բայց դեր Հիսուս գուզեր հասկացնել թե գա տեսակ մճուր մերկիցած ճուրերեն դարբեր անոր փահացությունը դարբեր է հետևաբար անոր օկուտները դարբեր է արդյոք ի՞նչ օկուտները Հիսուս անշուշտ աստվածային ճյուղի մասին կխոսեր, չէ՞։ Այդ ճյուղը որ երկինքեն գուկա, դերոջմեն գուկա։ Լավ, քո գարձիկովդ ի՞նչ են աստվածային ճյուղերուն օգուտները։ Աստծո ճյուղը, որ դերը մեզի գուտա, այն օգուտը ի՞նչ է։ Մենք բաց մեր բարձ ֆիզիկական ճյուղին մասին խոսեցանք, այն օգուտները գիտենք և դագավին երկար փարակ անոր մասին փաստաթուղթներ գրնանք տալ։ Բայց մեզ համար այսօր հոգևորը գեյդա կրկրե։ Արդյոք կահապարունիք։ Լավ։ Հավիտնական կյանքի ճյուղը։ Այո, ճիշտ անոր օգուտները գուզենք գտնել։ Հոգին կհակեցնե, կգենթանացնե, ասի կարևոր հատկությունները մեկն է, կմաքրե, կպժշկե, անկամնալ չի զարավիր, այո, գզորացն է, և եթե դագավին արիտ տամ ինձի խոսելիք նույթ միտի չիցկեք, անոն համար հավիդյան միտի չի զարավիս, այո, անշուր սուրկիրկը գհիշե, գթվե այդ չուրերուն օգուտները, ուրեմն այս վերնակրին դակ թրազեմ խորուրդներս, տեսնենք, ուրեմն դաջարեն ելող ճյուրերը։ Ուրեմն մինչ մենք այս հատվածը պիտի գարտանք, հոն պիտի նշմարենք աստվածային ճյուրերուն հատկությունները կամ օգուտները։ Մինչ պիտի գարտանք, ուշադրությամբ մտի գնենք, որպեսի վերջավորության տեսնենք, թե ինչ են այդ հատկանիշները։ Եզեկիել 47:1-12 համարները հայտնի հատված մնե, բոլորս էլ գիտենք, անոնհոր և օրթվո և օգնին սրբու ամեն գսե։ Ուրեմն Եզեկիել մարգարեն գխոսի հայտնություն մներ, որ առաջերի դերոջ մեն, գսե զիս նորեն դաջարին ծրանը եդևը պերավ, հրեշտագան շուշտ, արևելյան գողմեն դանը սեմին դագեն չուրեր գելեին։ Կանզի դանը երեսը թեպի արևելք էր, ու չուրերը դանը աչ գողմին դագեն սեղանին հարավային գողմեն գիչնեին։ Աբա զիս հիսուսային ծրանը ճամպային հանեց և առաջնորդեց թեպի արդակին թուրը, որ արևելք գնայեր և ճուրը գհոսեր թեպի հարավային գոմը։ Ուրեմն երրորդ համար, այն մարդը, որ իր ցերկը լար ուներ, չապելիկ այսինքն գործիք ուներ, թեպի արևելք գնաց և հազար գանկուն չապեց, այսինքն 500 մետր քալեց այդ ճյուրերի մեջը, և ձեզ ճյուրերեն անցուց, ճյուրերը մինչև քարշավարներս կլեին, այսինքն մինչև գրունգը։ Հազար գանկուն ևս չապեց, և ձեզ ճյուրերեն անցուց, ճյուրերը մինչև ձունգերս կլեին։ Հազարգանքուն ևս չապեց, ու զիս չուրեր են անցուտ, չուրերը մինչև մեջ կսկել էին։ Նորեն հազարգանքուն ալ չապեց, ուր այնպիսի կետմը եղած էր, ուր գե չէի գրնար անցնիլ, վասն զի չուրերը հորդեր էին, ու այնպիսի կետմը գազմեր էին, ուր գե մարդ չեր գրնար անցնիլ առանց լողալում։ Գշարնակ եվ գսե, այն ադեն ինձի իսավ, դեսար որդի մարդո, և զիս դարավ ու կետին եզեր կբդծուց։ Երբ կբդդեի դեսատ է կետին երկու եզերկը խիստ շատ ձարեր գային, ինձի իսավ,
Այս ճյուղերը արևելյան գոմեն գելեն ու անաբադա գիչնեն ու ձովը գերթան, այսինքն մերյա ձովին մասին կխոսի, եւ ձովուն խառնվելով անոր ճյուղերը կթարմացնեն։ Կեդը ուր որ երթա, բոլոր գենթանիները պիտի ապրեն, ցուգերը խիստ շատ պիտի արադանան, քանզի այս ճյուղը ուր որ մտնե գմակրե եւ ուր որ հոսանքը երթա հոն գյանքը պիտի ապրի։ Անոր վրա ենքատիե մինչև ենքիլային ցգնորսներ պիտի գայնին, հոն ուրգաններ փրելու դեղ պիտի ելա։ Ցուգերը դեսակ դեսակ պիտի ելան, մեծ ծովուն, այսին միջեգրական ծովին մասին կխոսի հոս, մեծ ծովուն ցուգերուն բես խիստ շատ պիտի շատնան։ Բայց անոր դղմալից դեղերն ու ջախինները պիտի չթարմանան։ Ու կեդին երկու եզրեկները ամեն տեսակ բդղափեր ձարերը պիտի փուսնին, որոնց դերևը պիտի չթարամի ու բդուղը չհատնի։ Ամեն ամիս նորեն բդուղ պիտի դան։ Վասնզի անոր ճյուղերը սրբարանեն գելեն եւ անոնց բդուղը գերագուրի համար ու դերևները բուժարար պիտի ելան։ Այս հատվածը, երբ որ գարտանք մանավանդ երկրորդ կեսը, շատ հետաքրքրական մեզի փաստաթուղթ մը գտարգը տվե, թե ինչ են այս աստվածային ճյուղերուն հատկությունները։ Եվ այս ճյուղերը ուր որ հասնին, դաջարեն գելեին եւ կսկսեին քալել, երթալ, հոսիլ եւ հերու դեղեր կհասնեին, մինչև գահասներ այդ մերյալ ձովը եւ հոն կթափվեր։ Ուր որ հասներ, ուր դեղեն որ անցներ, հոն փոփոխություններ հարաճ կուկար, հիանալի, զարմանալի։ Նշմարեցիք չէ, որոշ գեդեր հիշված էր։ Նշմարեցիք։ Ինչ են, օրինակ, ինչ որ նշմարեցիր, գմակրե, այո, քեղեցկություն, հաջողություն, այո, մեկ-մեկ խոսինք, որպեսզի գայնամ լսել, այո, արադություն գթարմացնե, այսինքն այդ աղի ճյուրը թարմ գլա, գրնա սխմել, մի է հարիբ է գսեն, ծուգերը գշացնե, ծուգ գլն, այ ուրիշ, բդղապերություն, այո, այո, շատ լավ են։ Թերևս 6 կամ 7 բաներ հիշված են, որ այս ճյուղերը երբ հասնին, այս 6-7 տեսակ փոփոխությունը հարաջ գրնակալ։ Հետաքրքրական են։ Մենք այս համալացին 6 թերևս միտեսենք, որ մենք այլ գուզենք ովդեր այս ճյուղերը։ Գտեսնեք, որ ուր որ անաբադ էր, հոն ձարերով լեցվեցավ։ Այսինքն այդ չորու ցամաք դեղը հանգստավետ, քեղեցիկ դեսարժան վայրը եղավ։ Երևույթը նույնիսկ փոխվեցավ։ Գտեսնենք նաև, որ մերյալ ձովը, որ աղի է, աղի լալում պատճառավ, երբեք ցուկ չապ իր մեջը, թարմացավ եւ հետեւաբար հոն այդ ձովում մեջ ըսկսավ որոշ ցուկեր ապրիլ։ Անշուշտ աղի սելով սովորական ձովերին 6 անգամ ավելի աղի է, անոր համար երբեք մեջը ցուկ չապրիլ։ Այսինքն այս ձովը, որ մերած էր, անբիդան էր, այսինքն կործածելի չէր, մեջը գանք չգար, այս ձովը գենթանացավ, մեջը գանք ունեցավ եւ սկսավ մեջը դեսագավոր ցուկեր ապրիլ։ Այսինքն այնպիսի ճյուղեր եղան, որ առաջ ոչ մեկը չէր գնար խմել, ոչ մարդ, ոչ անասուն քալով չէր գնար խմել, հիմա գնան այլևս այդ ճյուղերեն օգտվել։ Օգուտներեն մեկ ինչպես որ հիշվեցավ, ուր որ գհասներ, գմակրեր, մակրակորդություն ազիալ կարևոր հատկություններեն մեկն է։ Չորրորդ ուրիշ բանը, ուր որ գյանք չգար, լա այդ ցամաք դեղը, լա այդ ձովում մեջ, ուր որ գյանք չգա, ո՞ւ մեկ տեսակ գյանք, դեսագավոր գյանք հարաջ եկավ, լա որպես անասուն, լա որպես ցուկ, լա որպես փուսականություն եւ այլն։
Եվ ուր որ գահասներ գսե, հոն բժշկություն գգադարվեր։ Ուր որ գահասներ այս ճյուրերը, հոն բավարար գերբով սնուտ կար, ուդելիք կար, հոն անոթություն չգար այլևս, եւ այս մեգը, այս սնուտը մշտադեւ գերբով էր, հարադեւ գերբով այս բդուղը սնունդը գար։ Անշուշտ ագավին ուրիշ բաներ կգրնանք հիշել, օրինակի համար այս բզդիկ ձովը, ասենք մերյալ ձովը բզդիկ էր, աննշան էր, փարավոր մյուս մեծ ձովին նման նույն հատկություններ ունեցավ, աննշանը նշանավոր եղավ բզդիկը մեծ ձովին պես նույն փառքը ունեցավ։ Արևելք անձնական կյանքիդ մեջ, անձնական կյանքիդ մեջ ինչպես որ կգարտանք, մարգարեն է, որ չորրորդ այդ խորության հասավ, սկսան ճյուրերը զինքը վերցնել, դանիլ, առաջնորդեր եւ այլն։ Ուրեմն, այլ խոսքով, ուր որ այս ճյուրը գահասնի, այս ճյուրը գբժշկե, գգշտացնե, գհանգստացնե, բդղափերություն գլա, առատություն գլա, վերջավորության այս բոլորը գլա, ինչու, որովհետեւ քախնիկը, բուն քախնիկը, որովհետեւ այս ճյուրը գբխի Տուրսկուկա սրբարանեն, ասածո դունեն Տուրսկուկա։ Այս ճյուրը գենթանացնելու հիանալի կարողություն ունի, հիանալի արդասովոր։ Ուրեմն, վստահ որ բոլորս կփապակինք այս տեսակ ճյուր ունենալ մեր կյանքի մեջ, բայց ուր կգտնենք այս ճյուրը։ Այս ճյուրը կգտնենք ասածո ներկայության մեջ, որովհետև այս ճյուրը խորքի մեջ, որ կգարտանք այս հատվածի մեջ, ճյուրը հոս գներգայացնե աստծո անձը ներգայությունը Սուրբ Օգիի միջոցով, աստվածային ներգայությունը Սուրբ Օգիի միջոցով, որ գփխի ազոդաճարեն, որ գփխի այս եղբայրակցությունեն։ Բայց ուրիշ քաչալերական քաղապարմը եւս, որ այս ճյուրերը խորքի մեջ քու գյանքիդ մեջ արդեն իսկ գա, այո, մեկ կփապակին կունենալ, բայց արդեն իսկ տուն Գյանքիդ մեջ այս ճյուրերը ունիս։ Ինչպես, որովհետև ազո խոսքին համաձայն նոր գդգարանի հասկացողությամբ, դու որպես հավատացյալ, դու որ Հիսուսը որպես փրկիչ ընդունած ես, դու դարձած ես ինչ Սուրբ Օգիի դաջարը։ Ուրեմն, ինչպես Հինուխտի մեջ դաջար կար, մենք այսօր երեքյան ճյուրս նաև ամեն մեկերնից դարձած ենք Աստծո դաջարը։ Հետևաբար այս ճյուրերը քու մեջ է արդեն իսկ կփխի, ինչպես որ Հիսուս ասավ, որ ան որ ինձի հավատա, ինչպես գիրքը գսի, անոր փորեն գենթանի ճուրի կեդեր պիտի փխին։ Այսինքն, երբ որ դու Հիսուսը որպես փրկիչ ընդունեցիր, արդեն իսկ սկսավ քու մեջ է մեջ փնագիր Սուրբ Օգին, այս ճուրը մեջդ եկավ եւ սկսավ քու մեջ է դուրս ելնել։ Եվ ոչ թե միայն դուրս գնելը, Հապա այդ գայլությունը գա, որ այս ճյուրերը ելեք ես մեի և երթա ուրիշներուն հասնի, և այս միևնույն հատկությունները, որ Եզեկելի մեջ կա, 100% դագավին նոր ուխտի մեջ ալ նույնն է, չէ փոխված։ Ազո ճյուրին հատկությունները, ազո ներգայացման հատկությունները չէ փոխված։ Ուրեմն, թունդաճարես, քու մեջ այս ճյուրերը կփխի, հետևաբար կարևորը և քաչելերականը ասե, որ նույն արդյունքները գանկիտ մեջ պիտի դա։ Ուր որ դուն գահասնիս, կարելի է, որ դուն միջոցը լաս այդ մթնոլորտը կեղեցկացնելու, փառը լավելու, նաև ուր որ անբիդան, անկործածելի բաներ կան, կարելի է, որ դուն միջոցը լաս, որ այդ տեղը, այդ անձը կործածելի լա, քու մեջ աշխատանքովդ Սուրբ Օգիի միջոցով, ուր որ մեղք կա, Տուն հոն գրնաս ծրագան ասացություն ունենալ որպեսի սրբության վերածի։ Ուր որ գյանք չգա, հավիտենական գյանք չգա, հավիտենական գյանք գրնաս տանիլ ազո խոսքի միջոցով։ Ուր որ բժշկություն չգա, դերեկեզի բժշկության որպեսի միջոց կրնա կործածի։ Ուր որ հոգևոր սով գա, անոթություն գա, գրնաս տուն հոն ազո խոսքը տանիլ, հոգևորապես գշտանալու միջոց լալ եւ արադաբես երեքան ճյուրին։ Այլ խոսքով այս ճյուրերը քու միջոցով նաեւ գալի է որ Հորտահոս գյանք լա, գյանքի միջոցը լա ուրիշներուն քու շրջավադիտ մեջ։ Մենք այո, գուզենք այս ճյուրերով լեցվել, բայց միա մեր անձերուն համար չէ։ Մենք նաև գուզենք այս օրնությունները վայելելեն վերջ ուրիշներուն ալ միջոցը լանք
vorbesc irenc al ohnvin. Բայց կարևոր կապարը միշտ հիշենք որբեսի հբարդության չերթանք փուն քախնիկը այս փոփոխություններուն իմանցս չէ ես բարձրաբես միջոց մնեմ ինչպես որ օրինակ մի աշիշը որտեսան կամ խողվագը ճուրի խողվագը այդ խողվագը պլաստիկը միջոց մնե փուն արժեքը ճուրն է քախնիկը ոչ թե ուրեմն փուն արժեքը ես չեմ քախնիկը ես չեմ հաբա ճուրն է ազո ներգայությունն է Հիմա վստահ որ իրականչուրս անգասկած բոլորս ալ գուզենք ոչ թե միայն օրհնվել հաբա ուրիշներուն օրհնության միջոցին լալ գասկած չկա իսկական հավատացյալին փուն փապակն է որև համ առած է ազո ներգայության այս բոլոր օրհնություններուն գուզե որ ուրիշներուն ալ միջոցին լա ինչու որդև զասված կսիրե եւ մարդոս հանդեպալ սերունի Բայց ոս կարևոր բզիկ նկատողությունը հստակացում մգա որ պետք է որ մենք գիտնանք այս ճուրերը այս ճուրերուն առադությունը կամ հոսքը ինչպես որ գարտացինք գրնա ավելնալ որքան խորանաս մենք գարտացինք ավելցավ խորությունը աստեցությունը Բայց կարելի հագարագնալ լա փորձարար մեր ցանկի մեջ անիգա դերևս կդեսնենք երբեմն Գալի է որ երբեմն այդ ճուրերը նվազին նույնիսկ երբեմն բաճար գլա որ այդ ճուրերուն այդ հոսքը տածրի այո աղբյուրը կմեջը դե աղբյուրը չի տածրած բայց այդ հոսելու մասին է հոսքս լավ ինչու համար գալի է երբեմն բաքսի գամ տածրի զանազան բաճարներ ունի բայց նախ հին ուխտեն այս օրինակը առնենք եւ այս մեկը իզորի է մեր ցանկի մեջ ալ հոգեորաբես հինուխտի մեջ գիտեք որ հորերը չափազանց կարեւոր փամն էին ցանկի համար ինչպես որ իջվեցավ ուր ճուրը ցանկ կնշանակե ուր որ հոր կար ճուր հոր կար հոն մարդ կփնագեր եւ իրենց ցանկը կոյադեվեր այս պատճառով երբ որ թշնամին գուզեր վնասել հաղթել քանթել քեզ ինչ կներ առաջին բանը գուքար չրհորը գկոցեր քար գլեցներ մեջ եւ չէր գնար կործածել նույն բանը խորքի մեջ մեր ցանկի մեջ ալ գրնա լալ այո մեր ցանկի մեջ գենտանի ճուրի աղբյուր գա հորտահոս գերբով արակավազ գերբով այդ փանգամ իր մեջը այդ ճուրի աղբյուրը բայց գարելի է որ երբեմն ժամանակի ընթացքին այս մեր մեջի աղբյուրը քարերով լեցվի եւ կոչվի այս քարերը լավ ուրգից գուքան այս քարերը գամ չարեն գուքան ուղղակի սադանային ուքա գչանա տնել լեցնել երբեմն շղտական բարականեր են գուքան երբեմն մարտոցմեն գուքան երբեմն մեր հին փնութեն են գուքան զանազան աղբյուրներ են գուքան այսինքն ջնշումներ հոգեր վախեր անդարբերություն զանազան քարեր այ մեկ քար իր անունը ունի փայց եթե մենք գուզենք իսկապես ուրիշներուն գենթանության Ժեշկության, հաջողության եւ այլն այս բոլոր օրնությունները հասնելու միջոցը լա, պետք է որ մեր ցանկի մեջ, մեր ճրհորներում մեջը, եթե քարեր կան, եթե կան, անոնցում է պետք է ազատենք։ Բայց խորքի մեջ մեր վարբերությամբ մեր ուժով չենք կնրնել անիկա։ Անիկա դերը գնանել։ Լավ, մեզ մի ակնկալվածը ի՞նչ է։ Մեզ մի ակնկալվածը շատ բարձ մեկ բան է։ Որ դերոջ ասենք, ով դեր, եթե ի մեջս քարեր կան, կնա Սուրբոգին հայտնել մեզի հստակ գլա։ Եթե չես գիտեր, գրնանք աղոթել եւ դերը քեզի հայտնել։ Քիչ մը վերջի աղոթքի բավան ընթացքում մենք մեր փապակը դերոջ պիտի հայտնենք։ Կսենք որ ով դեր։ Մենք քեզի փառք կունենք որ այս ճուրը աղբյուրը մեր մեջ դրածես, ասի հիանալի օրհնություն է մեծ բարգև է իրական ճուրիս համար։ Քեզի փառք կունենք, բայց եթե իմ յանքից մեջ կան քարեր, որոնք արկեր կլան այս ճուրերը հոսելու
ուրիշներուն օրհնության միջոց լալու հաճիս ինձի հայտն է հաճիս գխնցեմ քեզ մե յեգուր ցերպազադեզիս յեգուր մակրեզիս այս քարերեն որբեսի քու գամքդ կդարվի որբեսի քու ուզած ձեղդ հասնենք եթե գուզեք գարչ երկ մի երկենք վերջը աղոտկով գշարնագենք դեր ծարավեմ եթե կարելի է Այս երկին միջոցով մենք պիտի հայտնենք մեր փապակը գրգին անգամ չուրերով լեցվելու, գրգին անգամ մեր մեջի այդ չրհորը, ագը ժայթկելու, դարձյալ այդ չուրերը հորտահոս գերբով հոսելու։ Բայց այս անգամ մենք պիտի փապակին ոչ թե բարձ հոսքը Հաբա շատ զորավոր։ Չեմ գիտեր ցեզ մի ովքեր չրվեժ դեսած են այդ զորավոր չրվեժին ցայնը, հոսանքը, ուժը։ Մի խնդրեք այդպես էլ մեր կյանքի մեջ։ Դեր ծարավ են։ Thank you.
շնորհակալ ենք, ով դեր այս գինարը ճերմուտ համար։ Շնորհակալ ենք, որ մեզի արդասովոր եւ քերբնական հատկությունները եւ ուժ գուտաս։ Շնորհակալ ենք այս արդասովոր ներգայությանդ համար։ Շնորհակալ ենք, ով դեր քեզ մեզ։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք։ Բայց մենք այսօր գուքան քեզ եւ գսենք, որ եթե ցուն քուչապանիշովդ մեզի գնայիս եւ գտեսնես, որ դեր մեր մեջ, մեր ներսիտեն այդ ճուրի ագը, այդ ճուրի հոսքը, ով դեր բաքսած է։ Եթե գտեսնես, որ ով դեր մեր մեջը, այդ ճուրերը, փավարար այդ զորությանը մեջ չէ, փավարար դոգոսով չէ, դգարացած է, ով դեր այսօր մենք քեզ գուքանք, եւ գսենք, որ մենք ալ քու փապակազդ փապակինք։ Բայց ով դեր մենք անկարող ենք այս քարերը վերցնելու։ Բայց մենք այսօր մենք փան գրնան գնել եւ քեզ գուքանք, եւ գսենք, որ ով դեր եկուր այդ քարերը մեր ջանքերեն վերցու, մեր ճրհորներուն վրա այն վերցու, ով դեր։ Ով դեր եթե Մարիամները եկան եւ այդ քարը չէին գիտեր, որ ով պիտի վերցնի, ով գնա, ով դեր այսպես քարեր կան երբեմն, ով դեր մեր ջանքերուն մեջ։ Ով դեր եթե քարեր կան, որ դեղիակ չենք, այսօր մեզի հայտնի, հստակացուր, գուզենք խոստովանել եւ քեզի բերել։ Եթե ով դեր քարեր կան, որ ով դեր դուն գտեսնես, հաճիս ով դեր այսօր այս մեգը իրականացուր, ով դեր փնաչնչա այդ քարերը, եկուր մաքրե, եկուր վերցուր, որպեսզի գրգին անգամ մեր մեջերեն, մեր մեջերեն, ով դեր այդ կենդանի ճուրի աղբյուրները հորտի, հորտի եւ հորտահոսքերը լալով ոչ թե միայն մեզ վերցնե, ոչ թե միայն մեզ կենդանացնե, հավա երթահերուները, եւ ով դեր ուրոր ջանք չկա, ջանք լա, ուրոր բժշկություն չկա, բժշկությունը լա, ուրոր սահմանափակություն կա, արդություն չկա, արդությունը լա, Դեր Հիսուս, մենք այսօր քեզ գուքանք, Հիսուսի անունով, Հիսուսի անունով։ Գուրես եղբայրս, այսօր խորհրդանշական փամը գրնաս անել եւ գրնաս քո ցերկը կամ ցերկերդ քո փորիտ վրա անցնել, այն փանը սելու համար, որ ով դեր եկուր այս իմ ներսիտես, իմ ներաշխարես, թարցյալ շայտկեցուր այդ ճրհորը, թարցյալ, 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 քո շայտկի։ Ինչպես որ երբեմն ագը մենք անգամ այնպես ժայթի եք չուր գելնե, իմ ներսիտես այդպես փամը լավ դեր։ Հիսուսի անունով, Հիսուսի անունով այս մեկը խիստ կփապակին, ով դեր շնոր կրե, շնոր կրե սեն կյանքիս մեջ։ Հիսուսի անունով, Հիսուսի անունով դո նոր ճուրեր, գենտանի ճուրեր, եկուր իմ մեջի ճուրերս, ով դեր նորոք է, նորոք է, նորոք է, եթե շրջանն է իվեր գեցած է, թատրած է, լճացած է, բայց ով դեր դու ասիկա չեք ու պապակը, դու խոստացար, ով դեր գենտանի ճուրի վազող կեդեր, վազող հորտահոս կեդեր, այս էք ու պապակը։ Մենք այսօր կգենանք Հիսուսի անունով ամեն տեսակ քար, որ քեզ մեջ է, չարեն է, աշխարեն է, մեր մարդկային փնութենեն է, մենք այսօր կգենանք, գմերժենք այդ բոլորը, գմերժենք եւ գսենք, որ այս դաջարի մեջ այս քարերը դեղ չունին, այս ճրհորին վրան այս քարերը այսուհետև կորց չունին, Հիսուսի անունով գմերժենք, գմերժենք, ով դեր ցուն այդ բոլոր քարերը գրնաս բշրել, փոշի վերածել Հիսուսի անունով, որտեղ դու հզոր աստված ես, հզոր աստված ես, հզոր աստված ես, հզոր աստված ես։ Հաճիս առանց իրավահության դերո չհանցնվիր։ Մենք չէ որ պիտի վերցնենք, բայց դերը պիտի վերցնենք։ Եթե դու դերո չհանցնվիս, դերն ալ ինքը հանցն կարնի այս գործ, այս քարերը եւ փնաչինչ կնե։ Հալելույա, հալելույա։ Եկրո վերջտուն կործե, կործե ունեցիդ թող բխի նոր գենտանի ճուրի գիդեր, ավելի զորավոր, նախկինեն ավելի զորավորը, նախկինեն ավելի փարավորը, որը մեր փապակը այս է, ասկե բագասը չէ, որ երկրորդ դաջարին փարքը, վերջին դաջարին փարքը առաջինեն ավելի քերազանցլա, եւ քախնիկ ով դեր քուն ներգայությանդ մեջ է, Հիսուսի անունով մենք այսօր պատրաստ ենք, ով դեր իրականչուր պատրաստ է, իսկ ու պապակը դու փարերով ծրդիկ մեջ են դերոջ հայտնե, զորավոր գերբով, զորավոր գերբով, որ դերը պապակը դեսնելով պիտի շարժի կյանքիդ մեջ։ Հալելույա, հալելույա, հալելույա,
Շնորհակալիք ովքեր որ մեր մեջ անհադապարգ կորձես։ Հիսուսի անունով շնորհակալենք Տեր քեզ։ Բայց այս կանով չենք բավարար դեր ով դեր։ Այսօր եւ քալիք օրերուն ավելին կգնգալենք, որեւ դու ավելին ունես, դու սահման չունես ով դեր։ Կներգայացնում սահմանապակ չէ, անոր մենք այս քիչով երբեք բավարարված չենք։ Մենք չենք ուզել միայն բարձրապես համդեսել, բայց մենք ուզենք նման խմել ու դել, գշտանալ, հակենալ ամբողջությամբ ու դեր։ Ոչ թե մենք այս պաշտամունքի մեջ, մենք այսօր եւ արձակվենք դագավին այս փափակը մեր մեջ միդելա։ Հիսուսի անունով, լավ երկանք դարձյալ այս փափակը միդելա։ Մինչև ուզած լեզունությանը չհասնենք, միդի չտացենք ով դեր խնձել է, ագնգալել է, հանցնվել է, միդի չտացենք։ Ով դեր մենք այսօր նաև գաղոթենք այս եղբայրակցության համար, այս եղբայրակցությունը, որ դեր կու դաճարը դե, այս եղբայրակցությունը, որ դեր կու սրբարանը դե, մենք գաղոթենք ով դեր, որ այս դաճարը, եթե այս դաճարեն ելած չուրերը ով դեր, եթե դգարացած են, եթե թաթրած են, եթե ով դեր կու գամքիտ համացայն չեն, մենք այսօր կգենանք եւ գսենք եւ գաղոթենք, որ այս դաճարեն ելած չուրերն ալ ով դեր զորացուր, այս դաճարեն ելած չուրերն ալ ով դեր այս քաղաքի մեջ հասնեն այնպիսի դեղեր, հասնեն այնպիսի ով դեր անցերու վայրերու, որ գանք չգա։ Որ ցուգեր չեն ապրիր, ով դեր գործածը իրականչուր քույրս եղբայրս ցգնորս լալու, մարդոց ցգորսորտ լալու, որպեսի երթան եւ յանքի միջոց լան, ով դեր ցուն գործածը իրականչուր եղբայրս եւ քույրս, որ ելե այս դաճարեն երթա հերու դեղեր, երթա այնպիսի դեղեր, որ ցուն գարա շնորթես, որպես ցուր ցուրի խողվա գործածը ով դեր գործածը իրականչուրը ով դեր, որպեսի քու ներգայությունը քու ջուրերդ հասնեն, ուրը որ ձարավ կա, ուրը որ մահ կա, ուրը որ հիվանդություն կա, ուրը որ սահմանափակություն կա, ուրը որ քու գամքի դուրս ամեն տեսակ բան կա։ Հիսուսի անունով իրականչուր, որ այս օրս ներգայի ով դեր, իրականչուր հադուկ օրհնությունով օրհնե, հադուկ լեցնությունով լեցրով դեր, հադուկ արդասովոր դեր լեցնությունը, հոսքը իրականչուրին վրան, որպեսի նաև երթա եւ քու գամքը կդարե այս հանեփ քաղաքի մեջ։ Շնորհակալենք ով դեր, շնորհակալենք որ դեր մեզ եւս անբիդանները այս ով դեր սահմանափակ այս բզդիկ եղբայրակցությունը դուն գործածես հակեցնելու, դուն գործածես առողջացնելու, դուն գործածես ով դեր ապրեցնելու շադեր որ այս քաղաքի մեջ են դակավին, որոնք պետք ունին այս կյանքին, քու կյանքից Հիսուսի անունով։ Շնորհակալենք ով դեր, շնորհակալենք։ Amen. Amen. Ich schaue nach mir auf die Bahn, Amen.